Ինչքան ժամանակ ես ծախսում դասերը պատրաստելու համար։ 3 ժամ։ Մաթեմատիկան շատ են հանձնարարում, բոլորը կարողանում են դասարանում անել։ 1 ժամ, 2 ժամ, 3 ժամ։ 1-2 ժամ։ Մաթեմատիկան է շատ հանձնարարում, բայց հեշտ է։ Այբբենարանում մենակ նոր դաս եմ անելու, նկարելու եմ ու մաթեմատիկան է հաշվել 10-ից մինչև 10-ից մինչև 1-ը։ Երկրաչափական պատկերները սովորեմ, հետո դասատուն ասեց, որ գծապատկեր նախադասության գծեմ և կետ, գիծ պետք է անեմ տետրի մեջ։ Մենք գնալու ենք անտառներ, այնտեղ հավաքենք տարբեր տեսակի տերևներ, հետո ու դնենք գրքի մեջ, չորանա, ու մենք դրանցով լիքը բաներ սարքենք։ Գոհ ենք, բայց հետո ասում են դժվարանում է, բայց որ նորա։ Սովորում ենք հումանիտար հոսքում, հատկապես մեզ մոտ խորացված է անգլերենը։ Անգլերենի համար ենք շատ ժամանակ ծախսում, շատ ենք պատրաստվում անգլերենին կոնկրետ, որովհետև ամեն օր ունենք դասաժամ, ծանրաբեռնված օր ենք ունենում։ Նկարչության տետր են ինչ տվել, էջեր են, հատ էջերով պիտի նկարենք։ Մաթեմատիկան, մայրենին հեշտ են, կերպարվեստ բոլոր դասարանը սիրում եմ։ Մի ժամ ու կես, 2 ժամ նայած որ։ Բոլորն էլ հավասար են հանձնարարում դասերը։ Կամաց-կամաց ծանրաբեռնում են։